Շնորհակալություն դարձում Արգելի գործընկերոջ։ Շնորհակալություն Արգելի նախագահ, քանի որ առաջի ընթերցման ժամանակ երկրից բացակայել եմ եւ հանձնաժողովի նիստերինը չեմ կարողացել մասնակցել, ամեն դեպքում ուզեցա կարծիքս արտահայտել, հատկապես մեկ ուրիշ տեսանկյունից, բացի բուն պրոցեսուալ եւ թե ինչպես էս ամեն ինչը պետք է կազմակերպվի։ Տեսեք, սովորաբար մարդիկ պատրաստ են լինում գումարներ վճարել իրենց մեքենաների լավ համարների համար, ոչ պարզապես, այլ ինչ-որ առավելություն ստանալու համար հասարակության այլ մասնակիցների նկատմամբ։ Ու մենք այս հարցին նաև այսպես պետք է նայենք, եւ օրինակ այսօրվա գործող 8 միլիոն դրամանոց ավտոհամապետ համարանիշը, եթե վաղը այդ նույն մարդը ուզենա գնել, օրինակ, չգիտեմ, 50 միլիոն դրամ պետ համարանիշ գնելու համար, ենթադրվում է, որ դա նաև պետք է անդրադառնա իր վարքագծի վրա։ Ես էս առթը օգտագործելով Տիկի Սարգսյան ուզում եմ խնդրել եւ կոչ անել ներքին գործերի նախարարությանը իր ստորաբաժանումներով, որպեսզի այս հարցին նույնպես ուշադրություն դարձվի եւ այս անհավասարության միջոց չդառնա նոր տեսակի համարանիշներ ձեռբերելը։ Եւ ընդհանրապես կարծում եմ, որ մենք ինչ որ մի օր հասունանալով, զարգանալով որպես հասարակություն, պետք է ընդհանրապես ձերբազատվենք այս լավ կամ վատ համարանիշների սկզբունքից։ Ճիշտ է, օրենքի հիմնավորումների մեջ տարբեր երկրներ կային բերված, բայց դրանք հիմնականում տենց զարգացող երկրներ են եւ ոչ թե զարգացած կայուն դեմոկրատիայով երկրներ, եւ այս առումով կարծում եմ շատ կարևոր է եւ առիթ օգտագործելու մի բան եմ ուզում խնդրել։ Մենք այսօր էլ ունենք կարգավորումներ, որ որոշ տեսակի համարանիշներով մեքենաները, հատկապես օրինակ կարմիր, կապույտ, սև, պետական տեսակի սերիաներով համարանիշներով մեքենաները փորձում են խուսափել, պահպանել, խնդրում եմ այդ առումով երբ նույնպես վարչարարությունը ուժեղացնել, որտեվ մեր երկրում պետք է գերիշխի իրավահավասարությունը եւ ոչ թե մեկը մյուսից ավելի հավասար լինելու սկզբունքը։ Շնորհակալություն։ Հակարություն, պարոն Թորոսյան։ Հաջորդ ելույթի համար Գառնիկ Դանելյան։ Պարոն Թորոսյան, բայց բազմաթիվ զարգացած երկրներում էլ կա այդ պրակտիկա, նույնիսկ իրենց անուններն են գրում համարի վրա, եւ ամենազարգացած երկրներն են դրանք, բայց մեծ հաշվով փիլիսոփայություն ձեր համաձայնում։